Հիմա ցույց կտամ ինչպես մուտք գործել ձեր հաշիվ, որտեղից որ մասնակցելու եք թեստին։ Ուրեմն կրկին անգամ, հա, եթե բրաուզերում, եթե բացած չէ էջը ձեզ մոտ, այս հատվածում պետք է գրեք cyberquest.contest.am։ Եթե գրել եք, պետք է բացի այս ընդհանուր էջը, եթե մուտք չեք գործել ձեր հաշիվ, եւ այս երեք գծերին սեղմելիս մուտք կոճակն ենք տեսնում, սեղմում ենք վրան։ Այստեղ առաջի տեղում գրում ենք այն էլեկտրոնային հասցեն, որով գրանցվել եք, իմ պարագայում դա իմ հասցեն կլինի սա։ Եվ գրում ենք գաղտնաբառը, հա, որը գրել եք գրանցվելիս, իմ պարագայում ես հավաքում եմ իմը։ Կարող եք նշել հիշել ինձ, որպեսզի ամեն անգամ չհավաքեք եւ հեշտ լինի։ Եվ եթե հանկարծ ինչ-ինչ պատճառներով ամեն դեպքում մոռանում եք գաղտնաբառը, որը ցանկալի է, որ չմոռանաք, պետք է սեղմեք մոռացել եք ձեր գաղտնաբառը գրվածքի վրա, այն նոր էջ է բացելու եւ հրահանգներով օգնելու է ձեզ վերականգնել։ Մուտք ենք գործում եւ այսպիսի դատարկ էջ ենք տեսնում, դա նշանակում է, որ ձեր հաշվի մեջ եք, այստեղ երևում է ձեր անունը եւ թեստեր գրված կա, որ թեստերի վրա սեղմում ենք, դեռ դատարկ է, ոչինչ չի բացելու, իսկ մրցույթի օրը արդեն կբացվի ձեր տարիքին համապատասխան թեստը։